Վիգեն Ալեքսանդրի Սարգսյանը ծնվել է 1975 թվականի մայիսի 10-ին Երևանում բժիշկների ընտանիքում։ 2009-ից մինչ օրս աշխատել է որպես նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ։ 2003-2009 թվականներին նախագահի օգնական, 2001-11 թվականներին Հայաստանի ամերիկյան համալսարանի հրավիրված դասախոս, 2000-2003 թվականներին պաշտպանության նախարարի եւ ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի օգնական, 1995-98 թվականներին ազգային ժողովի նախագահի օգնական եւ արտաքին քաղաքականության հարցերով խորհրդական, 1998-2000 թվականների Միացյալ Նահանգներում ստացել է իրավունքի եւ դիվանագիտության արվեստների մագիստրոսի աստիճան, 1992-99 թվականներին ԵՊՀ միջազգային հարաբերությունների մագիստրոսի աստիճան, 1992-96 թվականին սովորել է Սանկտպետերբուրգի քաղաքացիական ծառայության Հյուսիսարևմտյան ակադեմիայում։ Պարգևատրվել է Ֆրանսիայի արժանինքների շքանշանով, Մովսես Խորենացու մեդալով, Հայաստանի նախագահի շնորհակալագրով, Ֆրանսիայի նախագահի շնորհակալագրով, Լույս հիմնադրամի կրթական ծրագրի, ԵՊՀ, կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի խորհուրդների անդամ է։ Մասնակցել է մի շարք միջազգային հեղինակավոր համաժողովների, բազմաթիվ զեկույցների հեղինակ է, ամուսնացած է, ունի երկու դուստր։